Ողջույն, նախորդ անգամ խոսեցինք Facebook-ի lowest cost-ի մասին, որը կարծում եմ բավականին հետաքրքիր էր շատ մարդկանց համար։ Այս անգամ խոսելու ենք ինչպես խոստացել էի Bitcup-ի մասին։ Եկեք հիմա ուղղակի ժամանակ չկորցնենք եւ գնանք առաջ։ Իսկ հիմա եկեք արդեն ուսումնասիրենք, թե ինչպես է աշխատում Bitcup-ը։ Նախորդ անգամ խոսեցինք lowest cost-ի ամբողջ ալգորիթմի մասին, պրակտիկ նայեցինք ինչպես կարող ենք իրեն օգտագործենք։ Եկեք հիմա արդեն ասենք, թե Bitcup-ը ինչպես կարող ենք օգտագործենք մեր բիզնեսի օգտին, հա։ Նախ ամենաառաջի վրա միանգամից նշեմ, որ Bitcup-ը դա մենք ենք որոշում, այսինքն գովազդատուն է որոշում, թե ինչ արժեք պետք է Facebook-ը charge անի իր գովազդից, հա, այսինքն այս դեպքում օրինակ եթե մենք դրել ենք like-ի գովազդ կամ եթե մենք դրել ենք ասենք traffic-ի գովազդ եւ link click-ով տանում ենք մարդկանց մեր կայք, մենք կարող ենք որոշենք, որ մենք որոշում ենք, որ link click-ին տանք օրինակ $0.05, այն դեպքում որ lowest cost-ը կարող վերցնի $10 կամ 15 կամ $0.05-ից ցածր, այսինքն մենք չենք կարող հասկանալ, քանի որ աուդիտորային տես ծանոթ չենք եւ իհարկե դա research-ին կա, որ մոտավոր estimate հասկանում ենք ինչքան է։ Հիմա տեսեք, Bitcup-ի տարբերակում մենք ենք դնում արժեքը եւ տեսեք, այստեղ օրինակով ես վերել եմ $0.2 արժեքը եւ իրան ավելի շատ նայել եմ like-ի կամ link click-ի տեսանկյունից, իհարկե link click-ի տեսանկյունից շատ քիչ է եւ նաեւ նայել եմ engagement-ի տեսանկյունից, որը $0.2-ից բավականին նաեւ ցածր կարող լինի, ու Հայաստանում մոտավոր $0.1։ Դες հիմա եկեք դրանք թե ոնց է աշխատում։ Տեսեք, եթե հիշում եք lowest cost-ի տարբերակում, երբ շարժվում է, այսինքն երբ մենք աուդիտորան ընտրում ենք, հա, էցետի մեջ կառավարում ենք, ինքը հենց գովազդը սկսելուց սկսում է ինչ-որ մի կետից ցույց տալ, չէ՞, գովազդը։ Այս տարբերակում նույն ֆունկցիոնալն է աշխատում, ուղղակի տեսեք, այն սահմանափակումներով, ինչը որ մենք տվել ենք Facebook-ին եւ այսինքն դրել ենք Bitcup-ով, հա, ստացվում է sense, որ եթե մենք ունենք $0.2 cost եւ $0.2 cost-ը դրել ենք, որ դու պետք է մեզ տաս $0.2-ով like, այսինքն կոպիտ ասած դու ֆիքսում եւ դες հետաքրքիր չի թե ինքը դե ոնց կտանջվի ինչն է, ինքը ձեզ պետք է տաս $0.2-ով 1 like-ի արժեք, կամ 1 link click-ի արժեք։ Այս դեպքում ինչ է կատարվում։ Facebook-ը սկսում է ցուցադրել, այսինքն ինքը այս կետից սկսում է աուդիտորիայի ինչ որ կետից այս դեպքում այս X մասից սկսում է ինքը ցուցադրել եւ գալիս է հասնում, եթե ինքը այս ընթացքում սկսում է ձեզ $0.2-ի, հա, մի 0 քիչ եմ գրել, $0.2 cost-ը տալ, ինքը շարունակում է ցուցադրել։ Այն պահին, երբ որ ինքը արդեն հասկանում է, որ օրինակ, հա, այս հատվածում ձեր աուդիտորան արդեն սպառվում է եւ ինքը գովազդ, այսինքն ինքը impression ունենում է, պակաս, բայց չի կարողանում $0.2 վերցնել, որտեղ like չեն անում կամ link click չեն անում, հա։ Նո դա մոտավոր ասենք ինչ որ sense տես կալինում է, երբ որ մենք sense ենք անում, հա, ու ինքը ստեղ տալիս է մեզ $0.02 ստեղել է տալիս $0.02, ստեղ արդեն ինքը $0.0 չի կարողանում վերցնել, հա, եւ սկսում է impression-ի հաշվին ձեր գովազդը սկսում է թանկանալ, այսինքն ինքը charge չի անում ձեր գումարը like-ից կամ ասենք link click-ից, հա, ինքը charge է անում անկախ ամենից գումարը impression-ից, այսինքն PPL, PPC, այս տարբերակը առայժմ ստեղ չի գործում, հա։ Իհարկե այնտեղ կան ֆունկցիոնալներ, որ կարող ենք դնել, բայց ամենայնիվս իմացեք, որ միշտ impression-ից է charge-անում, այլ ոչ թե արդյունքից, հա։ Այս դեպքում ինչ է ստացվում, որ այս կետի վրա, երբ որ Bitcup հասնում, ինքը կանգնում է։ Այսինքն այդ նույն բանն է, ոնց որ մենք ստեղ կանգնել ենք, հա, այսինքն ինքը հասնում է ու տենում է, որ ինքը շատ գումար է ցույց տալիս, շատ գումար է ճիշտ ծախսում, բայց ինքը ձեզ like չի տալի, ինքը ոչ թե լրիվ բացառապես կանգնում է lowest cost-ի պես, այլ ինքը process-ում է շատ կամած sense ցուցադրելով, այսինքն 10 impression, 15 impression, 20 impression-ա, մինչև ինքը ձեր օրեկան այդ goal-ը կկատարի այդ արժեքով, այսինքն ստացվում է, եթե դուք օրեկան օրինակ դրել եք $2 կամ $3, փաստացին հենց է լինում, որ ինքը կարող է ասենք այդ ամբողջ օրվա մեջ չծախսի ձեր $2-3, որտեղ եթե ինքը այս գծով պետքա շարժվի, հա, այսինքն օրվա սկիզբը սկսում է ստեղ, օրվա ավարտը ստեղ։ Ինքը եթե այստեղ արդեն այս արանքային հատվածում, հա, եթե ինքը արդեն ծախսել է օրինակ խոսքի $1, բայց հետո ինքը ստե աուդիտորիա չի ունենում, ինքը ստե սկսում է չծախսել։ Այսինքն չծախսելու արդյունքում դուք չեք կարողանում ավտոմատ ունենալ ձեր $2 օրեկան ծախսը, եւ ինչի արդյունքում ինքը ձեզ չի տալիս դեռ արդեն արդյունք։ Այսինքն ինքը այնքան է փորձելու դրա մյուս օրնել ինքը այնքան է փորձելու ցույց տա, այնպես մանր ինքը մինչև $0.02 cost ինքը ձեզ տա։ Ու իր համար արդեն էական չի լինում, որ օրա փոխում, էական չի լինում, որ ասենք իր բյուջետը, որ դուք դրել եք օրեկան այդ $2 կամ $5 ինքը չի ծախսում կամ օրեկան չի լինում $1000
ինքը չի ծախսում, հա։ Դրա համար տեսեք շատ կարևոր է որ դուք հասկանաք որ Bitcup-ի տարբերակում մենք ունենք խնդիր, երբ որ ինքը ալգորիթմը աշխատում է, ցույց է տալի եւ ցույց տալու ժամանակ եթե ինքը սկսեց impression տալ, բայց արդյունք մեզ չվերցնեն, ինքը սկսում է կամաց շարժել, ու դա կարող տևի շաբաթներով, դա կարող տևի ամիսներով, հա, բայց ինքը երբեք չի փոխում լինիան, հա, lowest cost-ի տարբերակում եթե stay-ից գար ու ինքը տենար որ lowest cost-ով, այսինքն ցածր չի արդեն արժեք եւ աուդիտորան սպառվում է, ինքը կփոխել սկսել stay-ից բայց Bitcup-ի տարբերակում ինքը չի փոխում, ինքը նույն գծով շարունակելու է այնքան, մինչև մյուս օրը ակտիվ մարդ լինի, կամ մյուս օրը ակտիվ մարդ լինի, որ ինքը այդ մարդկանց ցույց տա եւ 0.02-ը ձեր այդ արժեքը տա, հա։ Այսինքն կարող եմ պատկերացրեցիք Bitcup-ի հիմնական աշխատանքը, որն ալգորիթմի տեսանկյունից, հա։ Եվ հիմա եկեք արդեն այդ նույն բանը պրակտիկ անենք, պրակտիկ դնենք հասկանանք ոնց աշխատում եւ մոտավոր հասկանանք թե ինչ օբյեկտիվի դեպքում որտեղ շատ կարևոր է մենք link click-ը եթե $0.02 դնենք միգուցե ինքը ընդհանրապես ցույց չտա դուք պետք է մոտավոր արժեքները իմանաք ինչ օբյեկտիվի գործիքի դեպքում ինչ արժեք կլինի հա Իսկ մենք եկեք արդեն պրակտիկ տեսնենք թե ինչպես է աշխատում հա Bitcup-ը տեսեք ես եղելի յուրաքանչյուր հա ինչ որ page-ով գովաստ կդնեմ հա մի անգամ իսկ ստեղծեմ ստեղ աուդիտորիա կհավաքենք հա եկեք էլի թիրախավորման մեջ ինչ որ սովորական հա տենց ինչ որ parse բաներ վերցնենք թվային մարքեթինգից հա եկեք սեղմենք իրենց օրինակ SEO-ներով հա տեսեք ես տեղ ստացա տեսեք 60000 աուդիտորիա 18-ից 65 եկեք տարիքն ես տեղադրեմ որպեսզի լսարանը ավելի հստակ լինի հա եւ եկեք դնենք միակ օրինակ տղամարդկանց 20000 տեսեք մենք ունենք lowest cost-ի այսինքն Bitcup-ի lowest cost-ի cost cap-ի այս դեպքում Bitcup-ի տեղադրման երկու տարբերակ այսինքն երբ որ մենք ընտրում ենք օբյեկտիվը հա այսինքն երբ որ մենք ընտրում ենք օրինակ այս դեպքում տրաֆիկը մենք ունենք այն տեղադրելու budget campaign optimization-ի ներսից հա այստեղ կա տեսեք lowest cost ես կարող եմ փոխել եւ դնեմ Bitcup հա որի արդյունքում արդեն ես Bitcup-ը դնելուց հետո ես պետք է արդեն արժեքը Bitcup-ի դնեմ budget and schedule հատվածում հա այս դեպքում տեսեք BitControl ինքը արդեն նայեք by default դրեց $2 նո օրինակ այստեղ ասենք դնեմ $0.02 հա բայց կա նաև մյուս տարբերակը երբ մենք չենք օգտագործում budget optimization ես երեկ խոստացել եմ որ budget optimization եւ ad set budget-ների մասին նույնպես խոսելու եմ բայց եկեք այստեղ հիմա budget optimization-ը ես հանեմ եւ մենք գնանք ad set-ի budget-ով անենք որպեսզի ավելի տեսանելի լինի ձեզ համար զուտ տեսանելի լինելու համար հա Այստեղ մեր target-ը կորա, բայց ոչինչ։ Okay, տեսեք, հիմա ես այստեղ նայեք cost control կա, այստեղ այսպես հատված կա optimization delivery տակը, կա cost control հատված, որտեղ ասում է average cost per link click, հա, այս դեպքում տրաֆիկի տարբերակում, եկեք ես դնեմ $0.05, հա, եւ տալիս ենք show addition bid strategy, եւ որոշում ենք cost cap թե bid cap։ Իհարկե ես խոսացա որ cost cap նույնպես կխոսամ, բայց եկեք Bitcup տեղադրենք, հա։ Տեսեք, հիմա քանի որ այստեղ մեր մոտ 1.500.000 audience է, ինքը reach-ը եւ link click-երը ըստ 0.05-ի, անգամ 0.04-ի, հա, 0.03-ի։ Տեսեք ինքը այստեղ իջացնում է արդեն, հա, արժեքը 0.02-ի ավելի կիջացնի եւ 0.01-ի։ Տեսեք ինքը արդեն բավական է, ինքը, այսինքն սա խոսում է նրա մասին, որ BitControl-ը, Bitcup-ը մինչև 0.01 արժեք ի վիճակի է մեզ այս աուդիտորիայի դեպքում click տա։ Եթե այս աուդիտորիան մենք սեղմենք, այս դեպքում եկեք արագի մեջ ես sense սեղմեմ, մի անգամ այդտեղ առանց ինչ որ բաների մեր interest-ներով SEO-ներին դնենք, հա։ Տեսեք 36000։ Տեսեք, որ ինքը այստեղ արդեն 10 լինքից ավելի ցածր տվեց այս աուդիտորիայի տարբերակում, եթե ես մի քիչ էլ ավելի սեղմեմ, միգուցե ինքը ուղղակի չկարանա $0.01-ով մեզ արժեք տա, հա։ Այսինքն սա արդեն կապված է ձեր թիրախավորումից, ձեր աուդիտորիայից, հա։ 38-ից 109 reach-ը 0.01-ի տարբերակում։ Սա բավականին ցածր է, սա ամենահավասար է, նրա համար ինքը ցույց չի տալու, հա, այս գովազդը։ Մեզ ինչա պետք է հասկանալ, մեզ պետք է մենք տեսնենք թե lowest cost-ի
ամենացածր արժեքը, որ Facebook-ը պետքա տա, ու Bitcup-ի, որը չափում է հիմնականում lowest cost-ի հիման վրա, այսինքն ինքը գնահատում է lowest cost-ը այս audience-ի դեպքում ինչ արդյունք է տալի, այսինքն ինչ cost-ով է մոտավոր ինքը արդյունք տալու, եւ այդ հիման վրա ինքը թողնում ենք իջնենք այնքան, ինչքան կարողանանք, հա։ Այս տարբերակում երևում է, որ այս audience size-ից, այսինքն այս 9900-ից 38-ից 109 reach-ը 1.15-ից click-ը, սա բավականին ցածր է եւ հավանականությունը, որ ինքը 0.01 click կտա, դա համարյա բացառվում է, հա։ Դրա համար, այսինքն մենք պետք է ստեղ ստանանք 0-ի տարբերակում, տեսեք, estimated lowest cost-ը տեսեք ինչ անում, $20 դեպքում մեզ տալիս է 5000-ից 9700։ Այսինքն մենք պետք է այնպես Bitcup-ը տեղադրենք, որ այս թվերին մոտ լինենք։ Մենք չպետք է աբսուրդ այն, որ թվից դուրս նենց թվեր դնենք, որ պրոստը Facebook-ը նենց թիվ ես դրել, որ ես չեմ կարա տանջում եմ դաժե այդ cost-ը քեզ տամ։ Կամ միգուցե կտամ, բայց 3 օրը 2 հատ click կտամ, էլի։ Դրա համար նո եկեք այստեղ $5 սարքենք եւ $5 7747 մաքսիմում click, հա։ Հիմա փորձենք տեսնենք որտեղ է Bitcup-ը խեղճանում, սենց ասած, հա։ Նայեք 0.05 տարբերակում արդեն ստեղահավորված վիճակ, այլ այսինքն այստեղ արդեն ինքը գնահատում է, որ lowest cost-ը, որը մի քիչ առաջ տալիս էր, 0.05-ով չէր հաշվում։ Ինքը հաշվում էր նախ 0.10-ով, միգուցե, տեսեք արդեն 10-ով բարձր, ինքը հաշվում է 0.15-ով։ Խի, որտեղ մեր լսարանը այսը արդեն մոտ է, այսինքն približительно մեր lowest cost-ը աշխատելու է, եթե մենք lowest cost-ը դնենք 0.10-ից մինչև 15-ի արանքում, հա։ Եթե մենք հիմա ստեղ իրան սեղմում ենք 0.05 ենք դնում, հա, եւ անկախ ամենից մեզ սա կոպիտ ասած այդքան սկսում է չհետաքրքրել, որովհետեւ օրինակ մենք ժամանակի խնդիր չունենք, մեր համար կարեւոր չի այդ cost-ը, բանը, այդ արժեքը ինքը կտա, այդ օր թե վաղ, կարեւորը տա, թե այդ օրը մեջ կտա 10-ը թե 5-ը, կարեւորը տա, որտեղ sense հասկացողություններ լիք կա, մարդ կարող օրինակ մի տարով ասենք լայքի գովազդ միացնի ու իրան պետք է ինքը $0.006-ով լայք վերցնի կամ $0.003-ով եւ ինքը դնի ու տենց գնա։ Խաչա ասեմ, որ Bitcup cost cap-ի դեպքում հնարավոր չի, օրինակ, տեսեք ինքը 0.01-ից ցածր չունի։ Մենք եթե փորձեմ 0.01 դնեմ, նայեք ինքը չի վերցնում, որտեղ ինքը չի թողում դուք դնեք, սա մինիմալն է, որ ինքը կարող տա։ Եվ այս է իմ արդեն հստակ վերած օրինակներ։ Տեսեք 0.01-ի տարբերակում ինքը արդեն ընդհանրապես չի հասկանում եք, նու cost cap-ն է, Bitcup-ը ինչ չափով հասկանում, cost cap-ը вообще չի հասկանում, հա, cost cap-ը կնային։ Բայց Bitcup-ը ինչ չափով հասկանում է։ Այսինքն այստեղ տարբերությունը նայեք, արդեն դուք ինքներդ դες ինչ որ չափով ես հուշեցի sense պատահականությամբ, թե cost cap-ի Bitcup-ի տարբերությունը որն է։ Bitcup-ը ֆիքսվելու է այս արժեքի վրա եւ Bitcup-ը չի գերազանցելու այս արժեքը։ Իրան երբեք հետաքրքիր չի ինքը գերազանցի։ Ինքը անգամ տանջվի լսարան մի ուղղությամբ մեր օղակի շարժվի, ինքը լսարանին գտնի եւ լսարանին չգտնի ինքը չի փոխելու ուղղությունը, մի անկյունով է շարժվելու եւ ինքը երբեք չի գերազանցելու 0.01-ը, դրանից ցածր է ինչքան կարա կտա։ Այս տարբերակում տեսեք 0.01-ը աբսուրդ ուղղակի թիվ է։ Դրա համար 0.05 տարբերակում ինչ որ չափով արդեն 543 reach ինչ որ արդյունք կտա, հա, այս քլիքի տեսանկյունից գոնե մի 5-ից 6 կամ 10% CTR, հա։ Դրա համար տեսեք 0.05-ի տարբերակում մենք կունենանք արդյունք, բայց մենք այստեղ ավելի շատ խնդրեմը ինչու՞մն է կանում, որ ժամանակը կլինի խնդիրը մեր։ Այսինքն ինքը կարա շատ հանգիստ մի 3-4 օր այդ նույն հիմքով տեն շարժվի առանց գովազ, այսինքն առանց մեր daily budget-ը տարբերակում $5-ի ծախսելու։ Ու համար տարբերություն չկա, ես հիմա այստեղ դնում եմ $20, տեսեք թիվը ոչ փոխում է ոչ մի բան։ Դնում եմ $100, չգիտեմ, դնում եմ $3, 3-ի տարբերակում դա ոչ մի տարբերություն չտվեց, էլի։ Այսինքն տեսեք, Bitcup-ը դա գործիք է, որը դուք կոնկրետ հստակ սահմանափակում եք դնում Facebook-ի առաջ, որ այս շեմը ինքը չանցնի։ Ու անկախ ամեն ինչից եթե դուք ուզում եք մի քիչ, այսինքն որ ինքը գոնե օրական ձեր բյուջետը ծախսի, դուք Bitcup-ը պետքա դնեք խելքին մոտ, չափելով, նայեք 0.08-ը արդեն խելքի մոտ է, չափելով lowest cost-ի 0.003, նայեք 6, այսինքն 6 այստեղ եթե ես դնեմ 0.15, ինքը միգուցե նայեք 6 Սա lowest cost-ի արժեքն է։ Այսինքն նկատում եմ lowest cost-ին մաքսիմալ մոտ, բայց արդեն սահմանափակումով, հա։
Դրա համար, էլի cost-ը փոխանցում, նո մոտավորելի մոտ է 3.1 6 համարը 2 անգամ էլի, քան տարբերություն չի տա։ Նաև 0.15-ը 0.30 չենք սարքելու, սակայն այս եմ արդեն 0.20 սարքեմ, ինքը նայեք արդեն բավականին մոտիկ ասում է, էլի։ Տեսեք, այսինքն Bitcup-ի տարբերակում ոնց ենք թեորիապես, այսինքն պրակտիկորեն ներողություն ոնց ենք օգտագործում, նայեք, եթե դուք դնում եք Bitcup, օրինակ ես ինչպես եմ անում, որ ինքը բավականին լավ աշխատում է։ Դրանով 0.6 կարամ ես դրանք կամ 0.05, այս տարբերակում ես սահմանափակում այս մի campaign-ի համար, այս մեկ campaign-ի համար Facebook-ին ցուցադրելու ավելի շատ մարդկանց, բայց այս նույն campaign-ը մենք duplicate ենք անում։ Այսինքն եթե ես հիմա օրինակ սա 0.05-ով թողեմ եւ իհարկե այստեղ խնդրում հաշվի առեք, որ ես 9000 աուդիտորիայի հետ էի աշխատում, այլ ոչ թե 40-50000։ Միանշանակ 40-50000-ի տարբերակում ես ավելի շատ կկարողանայի այդ cost-ը իջացնել, հա։ Դրա համար իմաստեղ ես եկեք ինչ որ էլի յուրաքանչյուր բան ընտրեմ, ուղղակի post-անեմ, որ ձեզ ցույց տամ թե ինչպես եմ ես անում, որ ինքը բավականին էֆեկտիվ է աշխատում ու բավականին շատ եւ ինքը տալիս է այն արդյունքը ինչ պետք է իմ ուզած cost-ով եւ ես ծախսում եմ այն օրեկան բյուջետը, որը իմ մոտ դրված է լինում, որտեղ ես նշեցի, եթե դուք ցենզուրայից ցածր եք դնում, ինքը կարա շատ հանգիստ այդ արժեքը պրոստը չծախսի, որտեղ չկարողանա այդ մարդկանց գտնել ու այդ արժեքով ստանա այդ cost-ին, հա։ Տեսեք, ես հիմա այստեղ իրան publish արեցի, իհարկե այստեղ հիմա ես կանջատեմ, որ ինքը պրոստը չգնա։ Եվ տեսեք, մյուս գործողությունը ի՞նչն է։ Մենք պետք է տվյալ campaign-ը, այս դեպքում, հա, պետք է այս campaign-ը մենք պետք է duplicate անենք եւ մի քանիած սարքենք, հա, նայեք մենք օգտագործում ենք ad set-ի budget, եթե ես հիմա ad set-ը դնեմ ստեղ եկեք օրինակ 10 օրինակ վերցնենք իրենց, հա, եւ 10 օրինակը կարանք լսարանը մի փոքր փոխենք, իհարկե ցանկալի է լսարանը մի փոքր փոխենք, բայց եկեք ես հիմա որ անհատական ամեն, որտեղ ցանկալի է ամեն այդ set-ի մեջ մտել եւ լսարանները միշտ փոխել, հա, որպեսզի ինչի համար բացատրել եմ, որ Facebook-ը այդ նույն լսարանի տարբեր օղակից սկսի։ Հիմա այս նույն 9000-ը ես ուրիշ ձև հավաքեմ, ինքը տարբեր օղակից է սկսելու, հա, եւ դա ինձ պետք է ու դա ինձ ոչ թե նույն լսարանի թողենք ու ինքը նույն օղակից սկսի, հա, նույն տեսանկյունից։ Ես դա հիմա եթե publish տամ, փաստացի ինչ է ստացվում, որ ես ստեղծեցի 11 հատ ad set, ամեն մի ad set-ում budget-ը դրված է ad set-ին, այսինքն ad set-ը սնվում է իր budget-ից, ոչ թե campaign-ի budget-ից, կարճ ասած ինքը չի կիսում մեր դրած campaign budget-ի $20 է, թե մենք $20 ենք daily դրել 10 ad set-ի մեջ, այլ ինքը ամեն մի ad set-ի համար individual օգտագործում է այն budget-ը, այս դեպքում $3 է, ինչ որ մենք դրել ենք, հա։ Եվ այս տարբերակում տեսեք, մենք ունենալու ենք այն, որ ավտոմատ ստեղից հետի պես հաստատ մի 5 կամ 6 ad set ուղակի ջնջվելու է, որտեղ ինքը լավ չի գնալու, միշտ է տենց է։ Մենք արդեն թողել ենք 5 ad set մաքուր, որոնք տալիս են իրանց արդյունքը, որոնք daily ամեն ad set-ը իր հերթին ծախսում է ընդամենը ասենք թեկուզ $3-ի փոխարեն $1.5, հա, որտեղ մենք չափից քիչ ենք դրել Bitcup-ը, եւ ավտոմատ կստացի, որ մենք եթե օրական մեզ պետք է մենք $10 ծախսենք, 10 ad set-ով օրական $1.5 արդյունքով մենք ստանալու ենք մեր արդյունքը։ Այսինքն տեսեք, մենք ոչ թե շարժվում ենք այն հիմքով, որ Facebook-ը այսինքն նենց է անում, որ մենք չկարողանանք daily ասենք, այլ մենք տեխնիկապես արդեն փոխում ենք այդ process-ը։ Մենք փոխում ենք, ես սկսում ենք copy paste-ով, duplicate-ով, նույն աուդիտորիայի կամ տարբեր աուդիտորիաների վրա նույն Bitcup-ով տարբեր նույն գովազդ ուղարկել կամ թեկուզ տարբեր գովազդներ ուղարկել, որ կարողանանք մեր նույն արդյունքը ստանանք։ Այս տարբերակում դուք ամեն առաջինը ֆիքսում եք ձեր արժեքը եւ այդ արժեքից երբեք առաջ չեք գնում, ինչը նշանակում է, որ մանավանդ մարքեթինգային ստրատեգիաների ROAS-ների միջև, չգիտեմ, այսինքն conversion-ի միջև, հա, եթե դուք 0.02-ով վերցնում եք link click, 0.02-ով link click, եթե գնանք կայք, ինչքան կոնվերսիա կարա լինի այնտեղից, կամ ինչքան կարա engagement-ից լինի, կամ ինչքան message-ից կարա լինի կոնվերսիա, եւ արդեն հստակ cost-ով դուք կարաք ձեր օրինակ $0.10 եք նամակի համար ուզում տաք, $0.10 cost-ը բազմապատկեք, չգիտեմ, ընդ եթե 500 նամակ եք ուզում ստանաք, հասկանաք 500 նամակի դեպքում ինչ բյուջետ է եւ približительно 500 նամակից ինչքան կոնվերսիա կունենա ընկերությունը կամ ձեր product-ը։ Իսկ դա եթե ծանոթ չեք, դա չգիտեմ 1-ից 5%-ը Facebook-ի գովազդների դեպքում 1-ից 5%-ը միշտ կա, միշտ։ Մնացը արդեն երբ կապված է ձեր կրեատիվից եւ targeting-ի մյուս բաների, այսինքն ոչ արդեն Bitcup-ից, հա։ Նայեք, կարծում եմ սա բավականին հետաքրքիր բան է, ես շատ երկար ժամանակ եմ սենց օգտվում եւ միշտ
24/7 այդ գովազդները միշտ պատտվում է ասենց ասած եւ էֆեկտիվությունը բավականին բարձր է թե դու իրեն ճիշտ ես օգտագործում։ Իհարկե մի պահ գալիս է որ մենք պետք է իրան անջատենք ու ասենք թազա սարքենք, թազա սկսենք, այսինքն նույն գովազդը, բայց հիմնականում յուրաքանչյուր sense լավ տեղադրած բան, այդ set ու կարգավորում որ կատարում է, ինքը շատ հանգիստ մի շաբաթ եւ ավել խոսքը Հայաստանի մասին է լինում, դրսի մասին չխոսակ, դուրս է լրիվ ուրիշ է, որտեղ դե audience size-ը բացառապես ուրիշն են, հա։ Հայաստանում միշտ աշխատում է եւ այն fix price-ով fix գումարով դու կարող ես fix ռեզուլտատներ ունենաս օգտագործելով Bitcup-ը, ինչու նաև ոչ Cost Cup։ Cost Cup-ի մասին արդեն ոնց որ խոստացա երևի մյուս օրվակում խոսենք էլի։ Մի խոսքով sense կարծում եմ բավականին էֆեկտիվ է Bitcup-ի տարբերակում մի հատ փոքրիկ ներկայություն ասեմ, դուք կարաք Bitcup-ով այնքան լայք հավաքեք ձեր աուդիտորիային, այսինքն այնքան էժան լայք հավաքեք, որտեղ դու lowest cost-ով օրինակ լայքի գովազդ դնեք, ձեզ հաստատ թանկ է ինքը տալու։ Այդ Bitcup-ով ինքը տեղ չունի առաջ գնա, դուք իրան սահմանափակել եք արդեն, ինքը պարտավոր է այդ գնով տա, եւ դուք եթե մանավանդ duplicate եք անում, մի 10 հատ եք դնում, ինքը միանգամից ձև չի ունենալու եւ այդ ամեն մի այդ set-ը ձեզ տալու է ինչ որ չնչին գումարա ծախսելու, բայց չնչին որ սաղ գումարում ես, դառնում է օրական, չգիտեմ, ասենք 0.02 կամ 0.01-ով, ասենք $1 կարող 100-120 լայք ամենակիչը էլի, տենց հավաքես։ Մի խոսքով սա կիսում եք բոլոր օբյեկտիվների հետ, բոլոր օբյեկտիվներում եք արագ օգտագործեք եւ բոլոր օբյեկտիվներում իհարկե ոնց որ նշեցի արժեքները տարբեր են։ Եթե լայքի դեպքում կարա 0.01 0.2 լինի, լինքի դեպքում դա կարա 0.08 0.10 լինի, մեսեջի դեպքում կարա 0.20-25 լինի։ Դա արդեն կարծում դուք ինքներդ փորձի ընթացքում կհասկանաք էլի որ օբյեկտիվի դեպքում ինչ cost-երն են ճիշտ աշխատում, լավ։ Ինչպես մենք հասկացանք թե ինչպես է աշխատում Bitcup-ը, կարծում եմ բավականին հետաքրքիր էր, սպասենք մյուս հոլովակին, որտեղ մյուս հոլովակում ես ներկայացնում եմ ձեզ թե ինչպես է աշխատում Cost Cup-ը։ Լավ մնացեք, առայժմ։